Ազգային հերոս, Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախմբի գեղարվեստական ղեկավար Հովհաննես Չեքիջյանը ծնվել է 1929 թվականի դեկտեմբերի 23-ին Ստամբուլում։ 5 տարեկանից նվագել է դաշնամուր, սովորել է ծննդավարի Մխիթարյան և ֆրանսիական Սեն-Միշել վարժարաններում։ 1951 թվականին ավարտել է Ստամբուլի կոնսերվատորիան։ Չեքիջյանը 1940-51 թվականներին ղեկավարել է Ստամբուլի հայկական եկեղեցու Դուրյան և բարեգործական հաստատությունների այլ երգչախմբեր։ Պրոֆեսորը ելույթ է ունեցել աշխարհի 184 մշակութային խոշոր կենտրոններում, այդ թվում Փարիզում, Լոնդոնում, Նյու Յորքում, Մոսկվայում, Սանկտպետերբուրգում, ինչպես նաև աշխարհի այլ քաղաքներում։ Հայաստանից դուրս նա ունեցել է մոտ 900 համերգ։ 1961 թվականից հանդիսանում է Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր։ 69 առաջնակարգ սիմֆոնիկ նվագախմբեր, այդ թվում ԽՍՀՄ պետական ակադեմիական սիմֆոնիկ նվագախումբը, Սանկտ Պետերբուրգի ակադեմիական սիմֆոնիկ նվագախումբը, Բոլշոյ թատրոնի նվագախումբը ղեկավարվել են մաեստրո Չեքիջյանի կողմից։ Հովհաննես Չեքիջյանը որպես կոմպոզիտոր ունի եզակի վոկալ սիմֆոնիկ ստեղծագործություններ, ինչպիսիք են օրինակ «Գարնանային անուրջները», «Հանդիսավոր ձոնը» և այլն։ Նրա ղեկավարությամբ «Մելոդիա» ընկերությունը թողարկել է բազմաթիվ ձայնասկավառակներ Հայաստանի պետական ազգային ակադեմիական երգչախմբի և ԽՍՀՄ առաջնակարգ սիմֆոնիկ նվագախմբերի կատարմամբ։ Այդ ձայնագրություններից մեկը 1978 թվականին Փարիզում պարգևատրվել է Grand Prix մրցանակով։ Հայաստանի օպերայի և բալետի ազգային թատրոնում դեկտեմբերի 23-ին Հովհաննես Չեքիջյանի 95-ամյակի արթիվ հոբելյանական երեկո է պատրաստվել։ Արմինե Բրսոյան, Բարև Երկիր։